Մենք պետք շատ որպես հանրապետական կուսակցություն։ Վերջին հաշվով դուք կարող եք դիմել։ Մենք հիմա դիմում ենք։ Կարող եք դուք ապահովել։ Հիմա որ դուք դիմում եք, ապա քանունիստ արդեն իսկ սկսվում։ Ոչինչ, մենք քեսիկ կգանք միանանք։ Ես իրականացնելու ոչ մի դիազորություն հնարավորություն ես բարոն Կարապետյան, մի հարցի, եթե ես մերժում եմ եղած հնարավորությունները ներկայացնելով դահլիճի սահմանափակ հնարավորությունները։ Բայց սահմանափակումը մեզ խոչընդոտի իրականացնել մեր իրավունքը։ Վերջին հաշվով եթե տրամադրեք իրավունք ավելի կարևոր է, այդ նախապես մենք ստանանք, վերջին հաշվով մեր աշխատակազմի կառուցվածքային եւ առանձնացված ստորաբաժանումների ղեկավարներին չենք հրավիրի այսօր։ Հիմա այս պահին հնարավոր չի ավականունիստը ունի սահմանափակ տարել դալիճը։ Պարոն Կարապետյան, այս պահին ցուցակագրված վերջին հաշվով ակտիվիստներից կարող է, քաղաքացիներից կարող է հնարավորություն տալ իրենց։ Դե մենք ձեզ կարգն ենք բացատրում, օրենքով սահմանված օրենքով կանոնակարգ չի կարգելած դրա վերաբերյալ։ Դուք հիմա հակասում եք օրենքին եւ փորձում եք խոչընդոտել մեր իրավունքներին։ Հրապարակային նշանակում է ես ընտրելով ավականու անդամների ներեցիք դուք ավարտել։ Ես որպես Երևանի քաղաքացի, Երևանի բնակիչ, ընտրելով ավականու անդամներին իրավունք ունեմ ցանկացած պահի մասնակցել միստին, որտեղ քննարկում են իմ առօրյային կենցաղի վերաբերող հարցեր։ Ես կարող եմ հանդես գալ միստին, կարծիք հայտնել, լսել դիրքորոշումը ավականու անդամներին։ Հիմա դու փաստորեն խոչընդոտում ես մեր իրավունքը, քանի որ դալիճը փոքր է։ Ձեր ասածը այն դեպքերին է վերաբերում, երբ որ ավականին ինքն է ցանկություն ունենում, ասենք այնպես ոչ, օրինակ ավականին դուք հակասում եք տեղական ինքնակառավարման մասին օրենքին։ Խնդրում եմ, ցույց տվեք այն հայտը, որը գրասենյակում մուտք է եղել, մենք չենք ցանկանում։ Մենք ավականին եմ մեծ հաշվետու, ոչ թե մենք ենք իրեն հաշվետու, ավականին եմ մեծ հաշվետու, ինքը չպիտի ցանկանա մեզ ընդունել կամ չընդունել, ինքը պարտավոր է։ Մենք ինչ ենք առաջարկում, դալիճում, որտեղ արդեն իսկ աշխատանքներ ես սկսվել է ավականու, մենք մի զանգված ասենք անենք, որ դուք տեղավորվեք։ Ոչ, մենք կկանգնենք 7-ից 10 հոգու տեղ չունենք դուք դալիճում։ Դուք ուրեմն ապահովեք այլտեղ։ Ինչ է նշանակում չկա հնարավորություն։ Դուք հաշվետվությունը փակում եք։ Վերջին հաշվով արդեն իսկ դերթական միստերը սկսվելու են։ Մենք այսօր ենք ուզում ներկայանալ։ Պատասխան խմբակցությունը թող այդպես նշանակում վերջին հաշվ։ Մենք այսօր ուզենք ներկայանալ։ Այսօր սա իմ իրավունքն է։ Ես իմ գործերը թողել եմ, եկել եմ որ մասնակցեմ։ Ինչ է դուք առաջարկում։ Կամ դրամադրեք մեզ դալիճ, կամ դուք փաստորեն ընդունում եք, որ ոտնահարում եք մեր իրավունքները։ Ուրեմն դրամադրեք դալիճ։ Մենք առաջնորդում ենք գործող օրենսդրությամբ։ Որն է գործող օրենսդրությունը, ասում է, որ բաց է եւ ես կարող եմ մասնակցել։ Դրամադրեք մեզ դալիճ։ Ասում է, որ համապատասխան խմբակցության կամ Երևանի։ Նրանք իրար չեն հակասում, այդ դրույթները իրար չեն։